Հայկ Մարությանի նկատմամբ քրեական գործ կհարուցվի։ Հրապարակ։ Հրապարակ օրաթերթը գրում է Հայկ Մարությանին Երևանի քաղաքապետի պաշտոնից տուն ճանապարելով իշխանությունները ըստ լուրերի չեն բավարարվելու։ Կուլիսներում խոսում են, որ հաջորդ քայլը քրեական գործ հարուցելն է, եթե պետ լինի, անգամ կկարանավորեն նրան։ Չնայած նա իր ելույթում խնայեց Փաշինյանին և շատ փաստեր չհրապարակեց զուտ քրեական հետապնդումից խուսափելու համար։ Բայց Մարությանը այս պահին հեղափոխական իշխանության ամենառեյտինգային պաշտոնյան է, և Փաշինյանին լուրեր են հասել, որ նա թիմ է հավաքում հաջորդ ընտրություններին մասնակցելու համար։ Դրա համար էլ պաշտոնանկության գործընթացը արագացրին, որ մինչև հաջորդ ընտրությունները հասնեն, Մարությանին ամբողջությամբ դարձներ սև, և նա առաջադրվելու շանս չունենա։ Ինչ վերաբերում է հաջորդ ընտրություններին, ապա իշխանականները վստահ են, որ դրանք չեն լինելու արտահերթ։ Գնալու են հերթական ընտրությունների, մոտ 2 տարի պաշտոնավարելու է Հրաչյա Սարգսյանը։ Ի դեպ, ԿՊ-ում խոսում են, որ քաղաքապետի պաշտոնում Խաչատուր Սուքյասյանի առաջադրման թեման փակված է։ Այժմ նոր տեխնացիոններ են քննարկվում։ Թիմում վարկածներ ունեն, որ հնարավոր է Փաշինյանի ընտրությունը կանգնի Տիգրան Ավինյանի կամ Վիկտոր Մնացականյանի վրա։ 44-օրյա պատերազմից մինչև Կուլիկովի ճակատամարտ Զորի Բալայանի նամակի ուրվականը։ Եթե չլինի Արցախը, հաջորդ ճակատամարտը ռուսները կվարեն Կուլիկովի դաշտում, ասում է Արցախի արտաքին գործերի նախարարը ռուսական Ռեգնումին տված հարցազրույցում, ասելով, թե ինքը մշտապես այդ բանը հայտնում է ռուս եղբայրների հետ հարցազրույցում։ Հետաքրքիր է, ինչ են պատասխանում, կամ ավելի շուտ ինչ են մտածում ռուս եղբայրները այդ միտքը լսելիս, կամ ինչ են պատասխանում։ Հայաստանի որևէ նախկին կամ ներկա պաշտոնյա, թե քաղաքագետ, հասարակական քաղաքական որևէ գործիչ, երբ Ռուսաստանին կամ որևէ այլ աշխարհաքաղաքական խոշոր խաղացողի բացատրում են, մեզ պաշտպանելու նրանց շահը։ Օրինակ, հսկայական Ռուսաստանը իր 100-ամյա պետական ավանդույթներով չի պատկերացնում իր համար արցախյան գոտու նշանակությունը, և ռազմավարական իմաստը, և Արցախի որևէ պաշտոնյա պետք է դա բացատրի։ Նույնը օրինակ ԱՄՆ-ի հարցում, կամ Ֆրանսիայի, Չինաստանի, Իրանի, թեկուզ Վրաստանի, որը անհամեմատ ավելի համեստ սուբյեկտ է, քան խոշոր այլ ռեգիոնալ խաղացողներ։ Ի վերջո, այդ խաղացողները Արցախից, Հայաստանից, ինչպես որևէ այլ համարժեք սուբյեկտից ակնկալում են ոչ թե իրենց իսկ շահերի բացատրություն, այլ ակնկալում են լսել, թե որոնք են այդ սուբյեկտների տվյալ դեպքում Արցախի կամ Հայաստանի քաղաքական վերնախավերի պատկերացումները սեփական, քաղաքական, տնտեսական, քաղաքակրթական շահերի և ապագայի, տեղի և դերի վերաբերյալ։ Մոտ 40 դար հայաստանյան և արցախյան հասարակական, քաղաքական և իշխանական վերնախավերի գերակշռող մեծամասնությունը ապրեցին ռուսական շահերի պատկերացումով, համոզված, որ Ռուսաստանի շահը թույլ չի տա, որպեսզի Ռուսաստանը որևէ մեկին թույլ տա մատովից դիպչել Արցախի և Հայաստանի շահերին և անվտանգությանը, առավել ևս, եթե այդ մեկը ոչ միայն Ադրբեջանն է, այլ նրա մեծ եղբայր Թուրքիան։ Զորի Բալայանը նույնիսկ նամակներ էր գրում Պուտինին, իսկ Սերժ Սարգսյանն էլ Բալայանին իր հետ վերցնում էր առաջնագիծ, Պուտինին թերևս համահեղինակության հարցում համոզելու համար։ Բայց պարզվում է, ռուս եղբայրները այդ 40 դարի ընթացքում ձևավորել են շահերի ուրույն պատկերացում, որը էապես տարբերվում է հայկական էլիտայի պատկերացումներից, իսկ այդ ընթացքում էլիտան Ռուսաստանի և ընդհանրապես աշխարհի հետ հարաբերվել ոչ թե սեփական, տնտեսակաղաքական, ռազմակաղաքական պատկերացումների հիմքով, այլ ռուսական պատկերացումների համոզումով, ինչը հավասարապես ծիծաղելի, իսկ խորապես գեր վտանգավոր վիճակ է ստեղծել թե Ռուսաստանի, թե ընդհանրապես բոլոր ուղություններով։ Այդ վտանգների ծանրագույն համախմբին 44-օրյա պատերազմին բախվելուց հետո գոնե Հայաստանում և Արցախում քաղաքական դերակատարում ունեցող շրջանակները պետք է ի վերջո հասկանան, որ այդ դերակատարումը սեփական շահերը խոշոր խաղացողների համար հստակ ձևակերպելը ու դրա շուրջ նրանց հետ հարաբերություն կառուցելն է, այլ ոչ թե խոշորներին իրենց շահերը բացատրելը։ Բաքվում կրկին խոսեցին հայերի ռևանշի և հակաաբեկչական գործողության մասին։
Արևմտյան քաղաքական գործիչների Ստեփան Ակերտ այցերի կապակցությամբ Բաքվի հիստերիան գալիս է այն բանի գիտակցությունից, որ հնարավոր տեղեկատվությունը կբացի Հայաստանի դեմ Մոսկվա, Անկարա, Բաքու, Արշավի կեղտոտ հատակը։ Բաքուն բողոքի նոտա է հղել Ֆրանսիային, այդ երկրի նախագահի թեկնածու Վալերի Պեկրեսի Ստեփան Ակերտ այցի կապակցությամբ։ Բաքվում Ֆրանսիայի ժամանակավոր հավատարմատարը կանչվել է ԱԳՆ։ Բաքվում վախենում են, որ Ֆրանսիան կճանաչի Արցախը, դրանից Հայաստանի իշխանությունն էլ է վախենում։ Միևնույն ժամանակ Բաքվի ԶԼՄ-ներում կրկին սկսել են խոսել հայերի ռևանշի մասին։ Հայերը Ղարաբաղում պետք է զինաթափվեն, և դրա համար հակաահաբեկչական գործողություն է պետք։ Ռուսները խոստացել են ոչ միայն Հայաստանի բանակի դուրսբերումը, այլև Արցախի բանակի լուծարումը, գրում են Բաքվի ԶԼՄ-ները։ Արցախի խորհրդարանում Արայք Հարությունյանը ևս մի անգամ շնորհակալություն հայտնելով Պուտինին ասել է, որ Արցախի բանակը պետք է վերակազմավորվի։ Արցախի խորհրդարանը քննարկում է ոստիկանությունը և ԱԱՀ-ից ռազմականացված կառույցներ ստեղծելու մասին նախագծերը, կառույցներ, որոնք պետք է կանխեն ԱԱՀ-ական և դիվերսիոն գործողությունները։ Ըստ էության, դա բանակի վերակազմավորման գործընթացն է։ Ռուս փորձագետները Բաքվի ԶԼՄ-ներում գրում են, որ ռևանշիստները Երևանում թույլ չեն տալիս Փաշինյանին ամբողջ ծավալով կատարել Ալիևի հետ ձեռք բերված պայմանավորվածությունները, և ցանկացած պահի կարող են սադրանքի դիմել։ Սակայն Մոսկվան նման դեպքերում իսկույն ճնշում է գործադրում, կանխելով նման հնարավորությունները, գրում են նրանք։ Բաքվում շատ լավ գիտեն, թե ինչ է ձեռք բերվել իրենց հաղթանակը, ինչպես է հետ պատերազմյա կարգավորումը ընթանում Մոսկվայի և Երևանյան խամաճիկ վարչակազմի երաշխավորությամբ, և ինչ կլինի, եթե հայերը թոթափեն անելանելիության և անորոշության վիճակը, որը ամենօրյա ռեժիմով ներարկվում է հայ հանրությանը։ Որտեղ եք եղել, առաջնագծում պետք է լինեիք, ում հարցնում ենք եղել են Օմարում։ Օմարում այո շատ ծանր ճակատամարտ ենք ունեցել մի քանի օր և շնորհիվ զինվորականների, որևէ մեկը չվերագրի իրենց, շնորհիվ զինվորականների կարճ ժամկետում կարողացել են վերականգնել դիրքերը, սելֆի անելով ազգին խաբել ենք, գտնում ենք առաջնագծում, զինվորի կարիք ունեինք, այո մենք ունեինք խնդիրներ, անօթաչու սարքերից պաշտպանվելու, օդից պաշտպանվելու, չգիտեմ եւ այլն, հիմնական պատճառը, հիմնական դավաճանը մենք բոլորս ենք, որ զինվորներին թողել ենք մենակ, իսկ ինչի ենք վերջում զինադադար կնքել, ինչի ենք պարտավորված եղել, որտեղ այդ զինվորները մեր շրջափակման վտանգի տակ էին։ Երբ որ Ստեփան Ակերտը արդեն պաշտպանող չուներ, քանի որ զինվորականները գտնվում էին հիմնական առաջնագծում, ուր էին կամավորականները, ուր էին մնացած մեր աշխարազորը, ուր էին իմ հայր սիրելի Ստեփան Ակերտցիները, որոնք այսօր փնտրում են դավաճաններ։ Չկար Ստեփան Ակերտը պահող, կային այո մի քանի տասնյակ կամ ընդամենը 1-200 հոգի, 6000-ից ավել զորքի մենք դրանով պիտի դիմակայեինք, իսկ Ստեփան Ակերտը գրավելուց հետո ընդամենը մի քանի կիլոմետրից շրջափակում էին մեր ամբողջ զորքը։